էներգիա է մտցրել, որ սենց ամեն օր մենք այդ էներգիան ստանում ենք ու բոլորս միասին զգում ենք այդ էներգիան ու հասկանում ենք, որ մենք անելիք ունենք։ Մեր անելիքը շատ կարևոր անելիք է մեր Հայաստանի ու մեր հայրենիքի համար ու մեր ազգի համար։ Մենք ունենք մշակած հայեցակարգ Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցու իրավաքաղաքական հիմքերը բարելավելու համար։ Այս աշխատանքային շարժման աշխատանքային մեկ ամիսը մեր բոլորի կատարած աշխատանքը այն ապացույցն է ու այսօրվա այն պատկերը, որ մենք տեսնում ենք, թե մենք մեր շարժումով ինչ ենք արթնացրել ինքներս մեր մեջ, մեր բոլորի մեջ, մեր ազգակիցների, չգիտեմ, մեր բարեկամների, հարևանների մեջ, հասկանում ենք, որ անելիք ունենք ու կարևոր անելիք ունենք։ Սիրելի հայրենակիցներ, ձեր հետ միասին կարևոր գործ ունենք։ Ազգային արժեքների պահպանման, մեր մշակույթի պահպանման, մեր մշակույթը, մեր երեխաներին մենք պետք է պահպանող լինենք, փոխանցենք մեր երեխաներին, մենք պետք է ստեղծող լինենք և մենք մշակում ենք ծրագրեր, թե ինչպես պետք է պետությունը աջակից լինի, ինչպես պետությունը պետք է զբաղվի այդ աշխատանքով, ինչպես պետությունը պետք է լինի պահպանող ազգային արժեքների, մեր մշակույթի, թե ինչպես մենք պետք է լինենք ստեղծող, որպեսզի կարողանանք պահպանել և մի բան ավելացնել և փոխանցել մեր երեխաներին։ Սիրելի հայրենակիցներ, ուզում եմ ևս մեկ անգամ ասել, մենք շատ կարևոր գործ ենք անում, շատ կարևոր գործ ենք անում բոլորս, և ուզում եմ այս մեկ ամսվա մեր կատարած աշխատանքի մասին մի փոքր շատ հակիրճ տեսանյութ խնդրեմ, միասին բոլորս դիտենք։ Այսօր մենք